պատասխաններ, ամեն մի արցունի մեկ պատասխան։ Շատ քարջ կոնկրետ խոսեմ այս մասին ձեր տված հարցերի եւ կվերջացնենք սրանով այս պատասխանները։ Հարց. Ինչու Չինաստանը մնաց սոցիալիստական եւ այսօր ծաղկում է։ Մաոն ժամանակին հրաժարվեց Ստալինից։ Սկսենք երկրորդ կետից։ Մաոն ժամանակին հրաժարվեց Ստալինից։ Այո։ Ինչու Մաո հրաժարվեց Ստալինից։ Չինաստանը պետք էր նույնպես կատարվեր հեղափոխությունը, որպեսզի նաեւ նաեւ այս մասը, որը չինական չէ, նույնպես մնար Չինաստանի կազմի մեջ, քանի որ նա բոլորը ամբողջությամբ սոցիալիստական երկիր էր եւ բոլորը պետք է լավ ապրեին։ Եվ դրա համար Չինաստանը դարձավ սոցիալիստական, բայց Չինաստանում կարող էր լինել նաեւ կայսեր, քանի որ Չինաստանի տարածությունը եւ ժողովուրդը մեծ է, կարող էին տարբեր բաներ տեղի ունենալ, դրա համար պետք էր անցնել սոցիալիստական ղեկավար Մաոին, որը պետք է հսկեր ամբողջ երկիրը եւ որովհետեւ այնտեղ չլինեին այլ ուժեր, այլ քայլեր կատարելու համար։ Բայց ինչու Մաոն հրաժարվեց Ստալինից, դա է հարց։ Ստալինը երկրորդ համաշխարհային պատերազմից հետո Բերիայի օգնությամբ այնքան էր ուժեղացել սովետական միությունը, որ սովետական միությանը եթե միանար Չինաստանը, ապա նրանք կլինեին գեր իշխողը ամբողջ աշխարհում։ Դրա համար Անգլիան ստիպեց Մաոին գտնել պատճառ, եւ հասարակ պատճառի պատճառով Մաոն հրաժարվեց Ստալինից, որը պետք է լիներ 4-րդ հանճարը Ստալինից հետո, Մարկս, Էնգելս, Լենին, Ստալին, Մաո, 5-րդ ներկայացում, եւ այդպիսով այդ հարցը փակվեց, բայց հիմնական պատճառը նա է, որ եթե Չինաստանը իր այդ ժամանակ 700 միլիոն մարդկանցով միանում էր սովետական միության 205 միլիոն մարդուն, ապա կարող էր ամբողջ աշխարհը տիրել, քանի որ եւ Չինաստանում կային խոշոր հանքեր, հատկապես մետաղի, նույն Ռուսաստանում սովետական միությունում Մենդելևի ամբողջ աղյուսակը, Ղազախստան, Ուկրաինա, որը կարող էր կերակրել այդ ամբողջ մարդկությանը, ինչպես նաեւ Չինաստանի որոշ դաշտեր, դրա համար Մաոն պետք է հրաժարվեր Ստալինից, եւ որպեսզի սոց սիստեմը եվրասիական չլիներ իշխող ամբողջ աշխարհում, քանի որ աշխարհը հսկում եւ իշխում է Անգլիան, դա էր պատճառը միայն։ Եթե ուրիշ պատճառներ, մանգա կամ ինչպես գրում են դասագրքերում, չեմ ուզում այդ մասին էլ խոսել, կարող եք դիտարկել, այդ ամենը ստախոսություն է։ Ինչու Չինաստանը մնաց սոցիալիստական եւ այսօր ծաղկում է։ Պատճառը միայն նա է, որ Անգլիան չինացիների միջոցով փորձեց բաժնել աշխարհին, ստեղծեց ազատ շուկա, Չինաստանին տալով ամենացածր գներով հումք եւ աշխատուժը այնտեղ 1-3 աման բրինձներ եւ որքան ցանկանում էին ջուր խմել, դարակների մեջ են մարդկանց սպանում, եւ այդպիսով ամենացածր աշխատուժը, ամենաէժան, որը իրենից ներկայացնում է հիմնականում ռոբոտային աշխատանքներ, ռոբոտները, ցանկացած ռոբոտ ավելի թանկ էր, քան օրինակի համար մի քանի հազար չինացին, դրա համար այդ ռոբոտները չինական կատարում են այդ ամենը, եւ չինական ապրանքը վխտած ամբողջ աշխարհով, մեկը 200-ի հետևից փակվեցին Եվրոպայում, Ռուսաստանում, հին սովետական երկրներում, նաեւ կապիտալիստական երկրներում, ամբողջ աշխարհում ֆաբրիկաներ, եւ այդպիսով Անգլիան պատժեց գործազրկությամբ եւ անորոշությամբ մարդկանց։ Դա կորոնավիրուսի եւ երրորդ համաշխարհային պատերազմի նաեւ մի մասն է կազմում ազատ տնտեսական շուկան, որը կատարեց Անգլիան այդ ճանապարհով։
Հաջորդ հարցը Բելարուսի ճակատագիրը ինչ կլինի։ Բելարուսիք ավելի խելացեն, քան ուկրաինացի հայերը եւ այլ ազգեր, քանի որ նրանք 23 տարի լինելով այս բռնապետ ինչ սիրած ազնվորության ձեռքում, որը հայերիս համար ամենաչսիրելի մարդկանցից մեկն է, բայց իրականում իր երկրի համար ամենալավ ղեկավարը, ինչ ինքը կերավ, կերավ, ինչը ոչ, նա ամբողջ երկիրը տարավ ոչ կործարման, ծաղկման, բոլոր հիմնարկներն էլ աշխատում են նորմալ, փողոցները ավելի լավն են, քան հին սովետական որևէ երկրում, կարողանում է կերակրել իր ժողովրդին և ժողովուրդը այսօր ոչ թե սովամահության, այլ նորմալ սովետական կարգերի նման կարողանում է ապրել, միգուցե Եվրոպայից մի քիչ ցածր, բայց ավելի լավ վիճակում, կայուն վիճակում է գտնվում, քան որևէ եվրոպական երկրում գտնվող գոնե որոշ գործատերեր։ Եվ ժողովուրդը կհասկանա Բելարուսում այս մարդու արածը, որը ճիշտ է զենքի միջոցով ստիպեց հասկանալ իրականությունը, բայց քանի որ ժողովուրդը հիմնականում աշխարհով մեկ, բոլորը ոչխարներ են, դրա համար նաև ընդունել է նաև ինձ համար, որ զենքի միջոցով հասկացնել այդ ամբողջներին, որովհետև նրանք ընդունեն ճշմարտությունը, և նա ինձ թվում է կհաղթի, և նաև բելարուսները կհասկանան, որ նրանք երկրորդ Սիրիա կամ Ուկրաինա չեն ցանկանա դառնալ, գոնե ամեն օր ունեն իրենց տուն տեղը, իրենց աշխատանքը, իրենց մի կտոր հացը այս աշխարհի ամենածանր պայմաններում։ Կարծում եմ, պետք է Լուկաշենկոն նորից հաղթի։ Եվրոմիություն, Եվրոմիությունը ինչու համար ստեղծվեց։ Անգլիան ստեղծեց Եվրոմիությունը, հետո քանդեց Եվրոմիությունը, ոչ թե քանդեց Եվրոմիությունը, ինքը դուրս եկավ Եվրոմիությունից, քանի որ թակավորը հնարավոր չէ ռաշպարների հետ նույն սեղանին նստելու, Եվրոմիությանը ստիպվեց, որ ՆԱՏՕ-ի կազմի մեջ եք մտնում, Ամերիկան կոգնի ձեզ, բոլոր հատկապես սոցերկրներում Ունիայի մեջ մտնող, Եվրամիության մեջ մտնող երկրները, նրանք բանակ չունեն, երիտասարդները չեն գնում ծառայության, զենք չեն գնում, քանի որ ՆԱՏՕ-ն է նրանց օգնելու, և երրորդ համաշխարհային պատերազմ կորոնավիրուսի չարտարացնելու դեպքում Թուրքիան, որին մինչև ատամները զինել է Ամերիկան և Անգլիան, կհարձակվի սոցերկրների վրա, մարդականակը կհասցնի այնքան, որքան նրանք կստանա, կավերի կգողանա այդ երկրները, Թուրքիան նորից կհարստանա, ինչպես Անգլիան է անում, նաև իր ճյուտիկ Թուրքիան կկատարի այդ ամենը և այդպիսով կավարտվի այդ ամենը։ Այժմ նաև մի փոքրիկ հարց, մի երիտասարդ գրում է, այսօր խոսում էր ինչ-որ մի ուրիշ հարցի մասին, Սասնածերերի, այդ մասին նաև ես այժմ կխոսեմ, մի քիչ հետո, եվրոպական քաղաքակրթության, սիրելի հայեր, իմացեք, եվրոպական քաղաքակրթություն չկա, քաղաքակրթությունը նաև, որ Անգլիան իր հպատակ, իրեն հարևան եվրոպական երկրների ամուսնացող զույգի կնոջ աղջկան կույսին տանում են բռնաբարում, հետո տալիս այդ երեխային։ Քաղաքակրթությունը և եվրոպական նա է ինկվիզիցիան, նա է եվրոպական քաղաքակրթությունը Կալիկուլան, որն է եվրոպական քաղաքակրթությունը Հիտլերը, և որն է եվրոպական քաղաքակրթությունը այն, որ մինչև 10-11-րդ դարը տարին մեկ անգամ էին լողանում, և որն է եվրոպական քաղաքակրթությունը ստախոսությունը, վանդալիզմը, տերրորիզմը, դուք մեկ խաֆի նրանց փողկապներին և սպիտակ վերնաշապիկներին, նրանք բոլորը գիշատիչներ են, սրիկաներ, որոնք դարերի ընթացքում սորել են միայն սրիկայություն և գարշանք են իրենցից ներկայացնում, չկա եվրոպական քաղաքակրթություն, աշխարհում կա միակ մեկ քաղաքակրթություն, հայ ազգի քաղաքակրթությունը, որը հանդիսանում է աշխարհի բոլոր ազգերի հիմքը, այդտեղից է սկսվել ծաղկելը և աճելը մարդկությունը աշխարհում։ Նորից 5G ինձ սարք է դա, եթե մենք դիտարկում ենք երկրագունդը, ապա երկրագունդը այսպիսին չէ, երկրագունդը միայն կեղև է, 100 կիլոմետրին մոտ
հաստությամբ, շերտի հաստությամբ մնացածը ներսում փուչ է։ Բայց ինչու նա ունի մագնիսական դաշտ, եթե չունի միջուկ, ներքին միջուկ, որը շատ հրահեղուկ վիճակում է, քանի որ գործում է ավե քառակուսին հավասարը կոնստանտ, այս կեպլերյան բանաձևը։ Եվ սա է պատճառը, որ երկրագունդը ունի մագնիսական դաշտ, բայց մագնիսական դաշտը օդի հետ կապ չունի, ինչ է կատարելու 5G-ն։ 5G-ն ունի 4G-ի նույն բլոկները, մի փոքր արագ առավելությամբ, և ունի 3 նաև բլոկներ, որոնցից առաջինը ինչ է կատարում։ Նա փորձում է խանգարել, օրինակի համար, եթե մենք վերցնենք ջրածնի այս ատոմը, փորձում է խանգարել էլեկտրոնի այս դաշտին։ Եթե նա խանգարում է մեր մեջ, քանի որ 70% ջուր է մեր այդ դաշտին, ապա մենք սկսում ենք թուլանալ։ Եթե մենք վատ ենք զգում, ջրային պաշարները մեր հարստացնում ենք, շատ ջուր ենք խմում և նորմալանում է մեր առողջական վիճակը, կամ օրվա մեջ դուրս ենք եկել տանից երկար ճանապարհորդել, հոգնած գալիս ենք, չգիտենք ինչն է պատճառը, ջուր խմելուց հետո կարգավորում է, այդ նույնը կարող ենք փողոցում կատարել և կարգավորել, բայց ինչ է կատարում սա, սա թուլացնում է այս դաշտը և որի ընթացքում մարդը սկսում է կարծես հարբած, կարծես վատ, անկարող վիճակում գտնվել։ Եվ ինքը դիմում է բժիշկների, իսկ բժիշկները այսօր, որոնք ստացել են նաև Հիպոկրատի երդում են տվել կրթություն, նրանք ծառայում են այն սիստեմին, որպեսզի վերացնեն մարդկությունը, քանի որ դրա դիմաց նրանց ամեն մարդու դիմաց փող է առաջադրված, ոչ միայն Հայաստանում, այլև ամբողջ աշխարհով մեկ։ Երկրորդ բլոկը կարողանում է այս նույն ճանապարով մի քիչ ավելի արդեն օպտիմալ գործելով տալիս նաև ռեզոնանս, բացի մասնիկը նաև դաշտին, ռուսները դա անվանում են էֆիր, դա ՏՏ դաշտն է իրականում, անգլիացիք անվանում են նրա տիրույթը, և այս մասում, որտեղ այս ատոմն է օրինակ ջրածնի, համարենք, որ սա օդի մասնիկ է կամ մեր մարմնի մոլեկուլի ինչ-որ մի ատոմ կամ մոլեկուլ, ապա նրանց միջ ատոմային հեռավորության վրա փորձում են ռեզոնանս տալ, որի ընթացքում մեր հիվանդ օրգանի պատճառով մենք ավելի վատ ենք զգում և կարող ենք կամ մահանալ, կամ ունենալ շատ սուր ցավեր, որի դեպքում կասեն, որ կորոնավիրուսով վարակված է, կտանեն միանգամից կվառեն։ Իսկ երրորդը դա նա է, որ ամբողջությամբ փորձում է կարճաժամկետ հեռացնել դաշտը այստեղից, որի ընթացքում նա վերեացվում պինդ մարմնի շատ փոքրիկ փոշեհատիկի, որը այդ տիրույթում օդ չլինելու պատճառով մարդիկ շնչահեղձ են լինում, նորից հեռահար միացնում են այդ սարքերը, ավելի մանրամասն դա կլինի գիտական բացատրություն, որը կտևի ժամեր, չեմ ուզում խոսել այդ մասին, որից հետո նրանք նորից միացնում են, գալիս են այն մարդիկ, որոնք պետք է տեսնեն, թե այդտեղ ինչ է կատարվել, ասում են կորոնավիրուսից մահացել է, քանի որ նրանք էլ այդտեղ ունեն իրենց շահը, իրենց վախը և ամեն ինչ, սա է ամբողջը։ Դրա համար 5G անտենա, եթե տեսնում եք ձեր կամ հարևան շենքերի գլխին, բարձանում, ջարդում, փշրում եք, ավիրում, թափում, ցած, քանի որ դա ձեր մահն է։ Լարիսա Մինասյան, բաց հասարակությունների հիմնադրամ, Հայաստանի կուսակցություն, հանրային կուսակցություն Հայաստանյան։ Այո, նա Սորոսի դուստրն է Հայաստան, որը նաև հրանգներ է տալիս Նիկոլ Փաշինյանին, իսկ Նիկոլ Փաշինյանը գերազանց կատարում է այդ հրահանգները, քանի որ նա պարտավոր է կատարել իր կնքամոր, կնքապապի, Սորոսի, Լևոն Տեր-Պետրոսյան կնքահոր, քանի որ նա տարբեր կնունքներ ունի
ինքը սրիկա է, սրիկայության համար Լևոն Տեր-Պետրոսյանն է նրա կնքահայրը, ազգադավության համար Սորոսն է նրա կնքահայրը, սրիկայություններ կատարելու, երկիրը քանդելու համար Լարիսա Մինասյանն է նրա կնքամայրը, այդպես Սերժը այլ ճանապարհներով ստախոսության եւ այլն, այդպես Նիկոլը տարբեր կրոնների տեր է, այսինքն կատարյալ սրիկան, որը այս կնոջ միջոցով նաև քանդում է Հայաստանը։ Եթե մենք դիտարկում ենք ահա այստեղ, մենք տեսնում ենք նաև բազմաթիվ սրիկաներ, եւ միևնույն ժամանակ Անդրեա Վիկտորին խափում էին, թե իրականում ինչ է կատարում Մինասյանը, Լարիսա Մինասյանը Հայաստանում։ Իսկ եթե մենք դիտարկում ենք նաև այստեղ ձեր սիրելի ուսուցիչներին բռնող և հեղափոխական ազգասեր ջհուդ այս լակոտը և նույնպես Լևոն Տեր-Պետրոսյանի ստեղծած լավագույն ազգադավներից մեկը Գարեգին Չուխաջյանը, որը նաև Լարիսայի կողմից նաև մեծ պարգևներ է ստանում և կատարում ազգադավ մեծ քայլեր, ապա դուք կհամոզվեք, որ Հայաստանը իրոք տանում են կործանման, Լարիսայի, ամերիկյան դեսպանատան, Անգլիայի դեսպանատան միացյալ ձևով Անգլիայի դեսպանատանից ամենօր ստանալով հրահանգները, խեղկատակ Նիկոլը խեղկատակություններ անելով, Հայաստանի ազգաբնակչությանը, հայ ազգին և Հայաստանում բնակվող ազգերին ոչխարի տեղ դրած ստիպում է կատարել Հայաստանի քանման և ժողովրդին, հայ ազգին և մյուս ազգերին վերացման անգլիո-ամերիկյան ծրագիրը։ Ահա այն ամենը, ինչը կատարում է Լարիսան։ Իսկ ով է Լարիսա Մինասյանը։ Լարիսա Մինասյանը դա ինքը Լարիսան է։ Դա ինքը Լարիսան է Սանկտ Պետերբուրգում հրեական համայնքում ստեղծված, կազմակերպված այս լկտի կինը, որին Մինասյան ազգանուն կպցնելով նրան բերել են Հայաստան, որպեսի Հայաստանի քանման ծրագիրը ավելի լավ, ավելի արագ կատարի։ Ձեզ ինչ է մնում։ Ձեզ ընդամենը երկու սնայպերի փամփուշտ է պետ, մեկը Լարիսայի ճակատին, մեկը Նիկոլի ճակատին, և այդպիսով դուք կփրկեք ձեզ, ձեր երեխաներին և ազգի պատիվը։ Դա է հրամայականը ազգի և հայ այն շիրիմների, որոնք սպասում են ձեզ, հայ ազգ։ Հաջորդ հարցը սա է, ով է այս մարդը, Լևոն Շիրինյան, Սերժի ժամանակ այս մարդը գոռում էր, փրկենք մեր քուր Արաքսյան մասը, մի կոմից, նաև Թալիշները և մյուսները կհարցակվեն, կոչնչանա Ադրբեջանը և մենք կունենանք մեր արևելյան քուր Արաքսյան տեղամասը, որը մեր հայրենիքն է։ Այնպես էր ասում, կարծես պետք է ռագատկեն երեխաները վերցնեին, գնային ծիտ խփեին և գային։ Եվ այսօր մեր հեղափոխությունը դարձել է, ազդել է Բելարուսի վրա։ Նախկինները ինչքան ուզում են, թող ոռնան։ Այսինքն կարծես թե Հայաստանում հեղափոխություն է եղել, և ինքը հենց այդ հեղափոխության կոմնակիցն է, վատը նա չէ, որ Նիկոլը սրիկա է, վատը նա է, որ Նիկոլը իր սրիկայություններն անում է, և ինչպես կարելի ասել, Նիկոլը քանդում է այդ պատը, բայց որպեսի պատը չերևա քանդված է, այս սրիկան և նրանատիպ մյուս այս բոլոր սրիկաները, նաև այս ջհուդը, այս ամենատականքներից մեկը, ինչ են կատարում նրանք։ Նրանք սվաղում են թղթի վրա այդ պատը, որ հայ ազգը չտեսնի, որ Նիկոլը պատերը քանդում է։ Այսինքն նրանք ավելի սրիկա են, քան Նիկոլը, նրանք ավելի սրիկա են, քան Լևոնը, Սերժը, Ռոբերտը, Նիկոլը միասին վերցրած։ Պետք է այս սրիկաների լեզուն կտրել և նետել աղբանոց, չի կարելի ազգի պատվի հետ խաղալ, մի քանի գրոշ ավել վաստակելու համար, ուղիղ սրանցից ոչ մեկը մարդու աչքերի չի ելնել,
այս թուրքաջեհուդական տականքները։ Հասնենք մեր վերջին հարցին, սասնած ծռեր, ամենակարևոր հարցերից մեկին։ Սասնած ծռերը, եթե մենք չկատարենք այսօրվա Հայաստանավարի քայլ, այլ խոսենք իրականության մասին, սասնած ծռերը դա Սերժի ծրագիրն էր, ինչի Սերժը դա կատարեց։ Քանի որ այդ ժամանակ աշխարհը այնպես էր վերադասավորված եւ Ադրբեջանը գոռում էր 7 շրջանները եւ Ռուսաստանին ձեռնտու էր 7 շրջանները Սերժը հանձներ Ադրբեջանին, Սերժը այդտեղ կատարեց ճարպիկ քայլ, ստեղծեց սասնած ծռեր գործողությունը եւ ասեց, տեսեք, ազգը ինչքան է ոգևորված, սպասեք մի քիչ անցնի, նոր այդ հարցը կլուծենք եւ այդպիսով նա մոռացնել տվեց այդ մասին եւ գիտեր, որ մի բան նորից պետք է հիշեն, սահուն ձևով կառավարությունը հանձնեց Նիկոլ Փաշինյանին։ Սերժը դրանով փրկեց Հայաստանը 7 շրջաններ տալուց եւ իր ազգուտակը, քանի որ իրեն հայերը պետք է ոչնչացնեին ազգուտակով մեկ։ Բայց ցրեկայություն կատարեց սասնած ծռերի նկատմամբ։ Թեպետ Նիկոլին դնելուց հետո Նիկոլը, քանի որ պետք է ազատեր քաղ բանդարյալներին, նրանց Նիկոլը ազատեց ժամանակավորապես 2 տարի իրեն դիրքերը ամրապնդելու, նորից նրանց բերդ նետելու համար։ Բայց դիտարկենք վերևի և ներքևի երեքական նկարները։ Արթուրը հիվանդանոցից դուրս գրվելուց հետո հաց բերող Արթուրը արդեն պատմեց եղելությունը, որ Վարուժը չի զանգել երկրորդ անգամ, թե ում հետ է խոսացել, Արայիկենք պահանջել են, որ խոսեն Ժիրիկի հետ, իբր Ժիրիկը ասել է, ինչ ուզում եք արեք, Վարուժն էլ մենք պետք է որպես զինվորական գերիներ հանձնվենք, եթե դուք այդ պահին նայեք նաև Արայիկի դեմքը, ամոթից չգիտեր ինչ աներ Արայիկը, երևի ինքը այնտեղ իրեն խփեր ավելի հանգիստ, լիներ նրա դեմքը, քան նա, որ նա որպես զինվորական գերի հանձնվում էր։ Եվ այդ պատճառով Արտուրին այդ ամենը բացահայտելուց հետո սպանեցին, այո, իրոք Արտուրին սպանեցին, որից հետո Բերդում ծեծելուց հետո Արայիկին, Արայիկը դուրս եկավ, նույնպես ասեց, որ Վարուժը, Ժիրիկը, դրանք բոլորը դավաճաններ են եղել, եւ ձեզ ինչ է թվում, իբր ծեծից հետո Արայիկին բուժել են, Արայիկին նույնպես սրսկել են ժամանակավոր դեղ, որ որոշ ժամանակ հետո մահանար, եւ այդպես էլ տեղի ունեցավ։ Հիմա Պավլիկի հերթն է, Պավլիկը, քանի որ հրաժարվեց Ժիրիկից, Վարուժից, նաև Գարոյից, Պավլիկը ընկել է այսօր ինֆարկտով պարկած հիվանդանոցում, եւ ինչի, որպեսի Պավլիկին նաև սևաբանեն, Պավլիկին տվեցին 9 տարի, Վարուժին 8 ու մի քանի ամիս, Ժիրիկի մասին առայժմ խոսք չկա, իսկ Արեգին Չուխաջյանը շրշվացնելով այն ժամանակ էլ էր ման գալիս, ասեց, մեկի տանը եկան մլիցեքը, ինձ տեսան, մուրուքով էի չճանաչեցին, այդ մարդուն տարան, ենքան հիմարություն է խոսում, որ միլիցեն եկավ, մարդու տուն, մեկի տանն էր և չասեց քո անձնագիրը, և լավ էլ երևում էր, ով էր ինքը, կակրես ոստիկանները, չէին ճանաչում Գարեգինին, և այդ սուտը իբր նաև ապրիլի 24-ին գնացել էր Ծիծեռնակա Բերդ, այնտեղ բռնվեց և Նիկոլը ազատեց։ Այս ամբողջ ցիրկը կազմակերպված է Լևոն Տեր-Պետրոսյանի սցենարով և Սերժի։ Վարուժանը Սերժի մարդն է, իսկ այս երկուսը Լևոն Տեր-Պետրոսյանի սրիկաներն են։ Մեղք էին այս տղաները, որոնք ճշմարտության համար և ազգի փրկության համար այս երկուսը մահացան, իսկ Պավլիկը գտնվում է ծանր իրավիճակում։ Կան նաև այնտեղ ազնիվ շատ հայեր, որոնցից Գյուրեղյան եղբայրները, Ձեդը և մի քանիսը, կան նաև Վարուժի նման դրված սրիկաներ։ Այս է ամբողջ ճշմարտությունը, և Սերժ, Նիկոլ,
կեղտոտ սրիկայից բանդան փորձեց սպանելով այս երկու հայ հերոսներին, հայ տղամարդկանց, նաև այժմ, նաև Պավլիկին, որպեսի չբացահայտվի սրանց սրիկայությունը և նույնպես իրենց սրիկա և ազգադավ լինելը։ Սելյուն կնդիրներ, դուք ասում եք, որ քիչ ենք երևում, իմիջալյոց ելույթը նրա համար է, որպեսի կարճ ասվի, ինչ պետք է կատարվի, ինչ է իրականում տեղի ունեցել, ինչպես է ամեն ինչ, որպեսի դրանց հետո դուք կատարեք ձեր քայլերը. Եթե ելույթը նման լինի ջուր ծեծելուն, ապա մենք ինքներս արդեն կհիասթափվենք մեզանից։ Ելույթը պետք է լինի կարճ, հակիրճ, բովանդակալից և տամ միտք։ Այժմ Չինաստան Փարիզ և բուրգերի մասին։ Այս ֆիլմից առաջ կտեղադրվի նաև մի փոքրիկ ֆիլմ, որտեղ կլինի լինք, որպեսզի դուք չինական Փարիզ և բուրգեր այդ ֆիլմը կարողանաք շատ արագ ձևով ունենալ ձեր կոմպյուտերներում, pendrive-ներում եւ այլն։ Մենք ֆիլմը կիսատ է դեռ պատրաստել ենք անիմացիաներով եւ այլն, դա ես դուր չի գալիս, այսպես սովորական ավելի ենց դուր գալիս, քանի որ ավելի ընդունելի է ճշմարտությունը մերկ ասել, քան ձևականությունների հետևից ընկնել։ Այս ֆիլմը նաև առաջարկում եմ ձեզ, որպեսի որ լեզուներին լավ տիրապետում եք, թարգմանեք, տեղադրեք այդ ֆիլմերը, որպեսի ամբողջ աշխարհը դիտի։ Հայ ազգի և ամբողջ աշխարհի փրկության համար այսօր երկրագունդ մոլորակում երկիր, որը միայն հայերեն է ասվում երկիր մոլորակ, նաև Հայաստան կոչվող տարածությանը անվանում է երկիր, ամենածանր իրավիճակի մեջ է։ Այսպիսի իրավիճակ երբեք 3 միլիոն տարվա մեջ չի եղել։ Դրա համար նաև մենք փորձեցինք եւ եկանք համաձայնության չինական Փարիզ և բուրգերը հրատարակել անհապաղ եւ սրանով դուք կունենաք ամբողջական պատկերացում իրոք աշխարհում ինչ է կատարվել, ինչու է Անգլիան պատրաստել այս խոշոր կառույցները, ամենախոշոր կառույցները աշխարհում, նպատակը ինչն է եղել եւ ինչ է կատարվում այսօր աշխարհում եւ ինչ է կատարվելու մարդկության 8-10-րդի հետ, նրանք ոչնչանան, իսկ մնացող 1-10-րդ կամ 2-10-րդ մասը մարդկության կլինեն չիպավորված ստրուկներ, կոնցլագերներում, որոնք կկատարեն հատուկ առաջադրանքներ, որպեսի անգլիացիք հպարտանան և ամբողջ աշխարհով մեկ կարողանան ճանապարհորդել, հմայլվել իրենց սրիկա հաղթանակով։ Այսքանը ցանկալի կլինի լինքը միանգամից ունենաք և թարգմանեք ձեր իմացած կամ ձեր մոտիկները թարգմանեն ձեր իմացած, իրենց իմացած լեզուներով, որպեսի ամբողջ աշխարհը տեղյակ լինի այդ մասին։ Մենք կարող ենք 5-6 լեզուներով թարգմանել, բայց ավելի լավ կլինի, քանի որ մեզնից միայն իմ ձայն են ճանաչում, ավելի լավ կլինի նաև դուք դա կատարեք, որից հետո կարող են նաև վերացնեն այս ֆիլմը և նաև մեր կողմից այլևս հաղորդում չլինի։ Այսքանը։